1976 թվականին միկրոպրոցեսորով համալրված աշխարհում առաջին հայելային ֆոտոխցիկն արտադրում է Canon ընկերությունը։ Ճապոնական Canon ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ բարեկամներ, ես միշտ ուրախ եմ ողջունելու Բաց TV-ի բոլոր ունկնդիրներին։ Այսօր ձեզ հետ քննարկելու ենք շատ կարևոր մի թեմա, ինչը կարծում եմ ոչ միայն, այսպես ասած, շատ արդիական է, այլև դա մի այնպիսի ոլորտ է, որի մասին մենք պարտավոր ենք, ինչպես ասում են, խոսել բաց տեքստով եւ բաց TV-ում, այդպիսի հյուր մենք ունենք այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք հասարակական գործիչ, հրապարակախոս Թումայն Անագետ, շատ մեր հարգարժան հրայր Լուբաբյանին, բարև ձեզ պարոն Լուբաբյան։ Բարև ձեզ։ Գիտության, կրթության ոլորտը մեզ այսօր շատ է հուզում, աղետալից վիճակ է, դուք ինձանից լավ տեղյակ եք, թե ինչ է կատարում, որտեղ դուք եք այն անձնավորությունն եք, որը, ինչպես ասում են, անցել է ամենի միջև, դեռ 1987 թվականին աշխատել եք դպրոցում ուսուցիչ, հետո եթե չեմ սխալվում 91-ից 94 թվականներին կրթության, գիտության, նախարարության ուսումնամեթոդական կենտրոն։ Այո, զբաղվել եք ոլորտին առնչվող շատ կարևոր հարցերով, որոնցից մեկն էլ եղել է նոր դպրոցի ստեղծումը։ Բայց այսօր մենք կանգնած ենք, ինչպես ասում են, մի շատ ցավալի իրավիճակի առաջ։ Այդ մասին նշում է նաև երկրի վարչապետը, բայց ես կուզենայի, որ դուք այսպես ավելի մանրակրկիտ անդրադառնայիք այդ ամենին։ Ուրեմն ես ուղղակի այդ գործին անտեղյակ մարդ չեմ, կողք կանգնած, այն 87 թվականից դպրոցում որ աշխատել եմ եւ 91 թվականից էլ արդեն խորհրդային միության փլուզումից հետո երկիրը ես անկախություն ձեռք բերած մեր երկիրը պետք է նոր նաև դպրոց ունենար, նոր դաստիարակություն, մեր անկախ հայ երեխայի դաստիարակությունը։ 91 թվականից ես աշխատել եմ կրթության, գիտության նախարարության այդ ուսումնամեթոդական կենտրոնում։ 4 տարի աշխատել եմ այդպիսի ծրագրի վրա։ Եվ հիմա դրանից հետո ես երբեք չեմ կտրվել կրթական ոլորտից, անընդհատ հետևել եմ եւ անընդհատ ինչ որ գիտաժողովների բանի մասնակցելով կոնկրետ իմ առաջարկություններ արել, բազմաթիվ հոդվածներ գրել, թե նոր դպրոցի վերաբերյալ, թե նոր աշխարհը փոխվում է, այս մեր աչքի առաջ նոր աշխարհ է բացվում։ Մենք կանգնած ենք այդ նոր աշխարհի շեմին եւ ես հոդված եմ գրել նոր աշխարհի մանկավարժության հարցի շուրջ, այսինքն արմատական փոփոխություններ էի տեսնում կրթության ոլորտում եւ ինչու՞ չէ նաեւ երկրի գաղափարախոսության հարցում այդ կրթության ոլորտը կլինի, գիտության ոլորտը կլինի, տնտեսություն, ամեն ինչը պիտի բխեր ընդհանրապես մի ավելի մեծ ծրագրից, մի ավելի մեծ գաղափարախոսությունից, ինչպեսի երկիր ենք ուզում ունենալ։ Այդ գաղափարախոսությունը պիտի այն գլխից ես 91 թվականին արդեն ինչ-որ բաներ մշակում էի, ծրագրեր էի հրապարակում եւ ուղի էի ցույց տալիս, արդեն երկիրը որ անկախություն ձեռք բերեց, այդ ժամանակ ես զգում եմ, որ մեր երկրի ղեկավարները սխալ ճանապարհի վրա են, սխալ ուղու վրա են եւ ես ոչ միայն քննադատել եմ, այլ նաեւ նոր երկիր ստեղծելու, որը ես անվանել եմ Հայաստանը պետք է դառնա բարձր կուլտուրայի երկիր։ Եվ այդ բարձր կուլտուրայի երկիրը պիտի ունենա իր տարբեր ոլորտներում որոշակի ծրագրեր, զարգացման ծրագրեր, որոնք պիտի համապատասխանեն այդ բարձր նպատակին։ Եվ այս իմաստով այսօրվա կրթական համակարգում տեղի է ունենում այնպիսի աղետալի վիճակ է այդ ոլորտը, որ հետևանք է եւ ընդհանուր գաղափարախոսության բացակայության եւ երկրում արժե համակարգի բացակայության։ Ես որ դրանք ասում եմ, անպայման նկատի ունեմ գիտականորեն եւ փիլիսոփայորեն հիմնավորված գաղափարախոսություն չկա եւ արժե համակարգ չկա։ Հիմա կրթական համակարգը այնպիսի վիճակում է ներկայացված, որ շատ արդարացիորեն կարելի ասել բոլոր այդ ոլորտներից պատմության, գրական լեզվի, գրականության ինստիտուտ, բոլոր ոլորտներից քննադատում են եւ համարում են իմ խոսքով բնութագրեմ, ասում ես համարում եմ, որ դա խայտառակություն է ուղղակի։ Մի խայտառակ վիճակ, որը կարող էր չլիներ,
երկրի ղեկավարը կոնկրետ բան առաջարկեր, ասենք վերջ-վերջո ես ինչ երկիր ենք կառուցում։ Ինչպես կարող է, ասենք, որևէ ոլորտում կարգավորվի ինչ որ բան, եթե հայտնի չի թե ապագան ինչա լինելու։ Ուր ենք գնում։ Իդեպ դուք դեռ 2018 թվականի օգոստոսին հանդիպել եք նախարարի հետ եւ բավականին հետաքրքիր քննարկում եք ունեցել։ Ինչ որ բան ձեր ասածներից վերցվեց, ինչ որ բան օգտագործվեց։ Չէ, ես նախարարի հետ հանդիպել եմ 18 թվականի օգոստոսի 20-ին, համարյա ուղիղ 2 տարի առաջ։ Այո։ Երկու էջի վրա գրած առաջարկություններ եմ արել, բլոկներով գրած բաներ, հույս ունենալով, որ հանդիպման ժամանակ իր ցանկության որ ոլորտի վերաբերյալ ուզենա, կարող եմ ավելի մանրամասն ներկայացնել։ Բայց այս երկու էջանոց բանում գրել եմ, ցույց եմ տվել, ընդհանուր համամարտկային ճգնաժամ, մարդկությունը փակուղի է մտել, ամբողջ քաղաքակրթությունը, աշխարհը, տեսնում ենք, այսօր ամբողջ աշխարհը խառնված վիճակում է, խառնաշփոթ վիճակ է։ Սա նոր բան չի, ես ավելի հին ժամանակներից եմ այդ բանը տեսել, գիտեմ, եւ դրա պատճառն էլ հետեւյալն է։ Ես նշել եմ իմ այդ բանում էլ ընդհանրապես հոդվածներով հանդես եմ եկել անցյալ այդ 20-25 տարիների ընթացքում, որ գիտության, կրոնի, փիլիսոփայության ոլորտները փակուղի են մտել։ Մենք Աստծո ճանապարհից, այդ ճշմարտությունից շեղվել ենք եւ ամբողջ այդ Արևմուտքն է, Ամերիկան է, հենց սովետական շրջանում այդ նյութապաշտական, աթեիստական մենք հասարակություն ենք ունեցել։ Եվ այդ ոլորտներում փաստորեն քաղաքակրթությունը ընդհանրապես մտել է փակուղի։ Եվ այդ փակուղուց ելք չի տեսնում։ Ես կարճ նշել եմ, մենք ունենք ազգի այնպիսի մեծեր մտքի ոգու հսկաներ, Թումանյան նժդեհ նկատի ունեմ, որոնք դեռ 20-րդ դարաշրջանից իրենք եւ նշել են այդ երկրում մարդկության ստեղծված վիճակը եւ այդ վիճակից ելքն են ցույց տվել։ Ես հենվելով նրանց գաղափարների վրա նոր գաղափարախոսություն եմ մշակել, որի հիմքում ընկած է թե Թումանյանի իր վերնատան եւ Նժդեհի գաղափարների վրա եւ նաեւ արևելյան փիլիսոփայության, որը ես 40 տարի է ուսումնասիրում եմ։ Եվ այս իմաստով ինչ որ ներկայացնում եմ հիմնավոր է այն բանով, որ եւ ազգի արմատներից չեմ կտրվել եւ համամարտկային մակարդակով հաշվի առնելով այդ ճգնաժամը եւ այդ ճգնաժամից ելքը տեսնում են տարբեր մարդիկ, տարբեր, ասենք, խոշոր գիտնականներ, որոնց կարծիքները ես հաշվի առնելով արել եմ։ Հիմա կրթության նախարարին, որ տվել եմ այս երկու էջանոց բանը, ինքը վերցրեց շնորհակալություն հայտնեց դրեց մի կողմ, այդ շնորհակալությունը հավարժեք էր ստեսություն ասելուն։ Եվ վերջում ես ունեի կոնկրետ առաջարկություններ, որ եթե հաշվի առներ, այսօր այդ աղետալի վիճակում չէր լինի կրթության համակարգը։ Փաստորեն չի ծանոթացել նորմալ այդ ծրագրին։ Բացարձակապես անտեսվել է այդ առաջարկությունները։ Ես ուղղակի այդ առաջարկություններից 3 կոնկրետ բան եմ առաջարկել, ընդհանրապես մեկը ասեմ, որ շատ կարևոր է եւ այսօրվա քննարկման նյութի էությունը կարելի է համարել։ Ուրեմն առաջարկել եմ անհրաժեշտ է կազմակերպել գիտաժողով նվիրված գիտության, կրոնի եւ փիլիսոփայության համադրման հարցերին։ Գիտության, կրոնի սա մի շատ կարևոր բան էր, գիտաժողովը որ կարող էր լինել մի քանի օր, կտևեր մի քանի օր, եւ այդ գիտաժողովի ընթացքում կարելի ասել լուստրացիայի պիտի ենթարկվի, ինչպես այսօրվա տերմիններով օգտագործում են, բայց պիտի պարզապես լուսաբանենք մեր երկրում ինչ գիտնականներ ունենք, ինչ վիճակում է կրոնը, փիլիսոփայությունը եւ գիտությունը։ Եթե լուրջ մոտենանք հարցին կտեսնենք, որ այդ 3 ոլորտներն էլ աղետալի վիճակում են, 3 ոլորտներն էլ։ Եվ օրինակ գիտնականներ, եթե այսօր կրթական համակարգում պիտի գիտնականներ զբաղվեին, կոնկրետ մշակեին, ասենք մեր գիտնականները թե բանասիրության համալսարանի հայ գրականության ֆակուլտետից են քննադատում, համ գրականության ինստիտուտից են քննադատում, բայց ես այդ քննադատողներին տեղին է քննադատությունը, խայտառակ վիճակ է, եթե կարող են մանրամասն ներկայացնել, ինչու՞ է, ասենք այդ մշակողները հաշվի առնելով, որ աշխարհում ընթանում է ինչ-որ զարգացումներ այդ տեխնոլոգիաների, ռոբոտների բանի ուղղությամբ, այսինքն այսօրվա դրությամբ շատ կարևոր բաներ, գիտական ուղղություններ, մասնագիտություններ փոխարինվելու են ռոբոտներով, դա հաշվի առնելով ծրագրային փոփոխություններ են մտցնում, սա մի անհեթեթություն է, փաստորեն այդ
աշխարհում տեղի ունեցող այդ փոփոխությունները այդ կործանման ճանապարհն է, որի մասին արևմտյան խոշոր գիտնականներ ասել են, արևմուտքում, Ամերիկայում գիտությունը զարգանում է զուտ ինտելեկտի ոլորտում, գիտատեխնիկական զարգացում, բայց հոգևոր բարոյական անկում է գնում։ Հիմա նրանք այդ անկումը անտեսած այն ինչ որ տանում է կործանման, որ ավերվում է բնությունը, բանը այդ աշխարհի, այսօր տեսնում ենք այդ ավերածությունները, այդ կործանման ճանապարհին համապատասխան ծրագիր են։ Ես չեմ ուզում մանրամասների մեջ մտնեմ, որ առարկայի մեջ, որ հեղինակը մտցնեն, չմտցնեն, դա զուտ մասնագիտական բան է, որ այդ մասնագետներն էլ չգիտեն ինչպես պիտի լինի։ Առաջարկում են ինչ որ բաներ, բայց իրանք սխալվում են խոշոր մասշտաբով։ Հիմա ասեմ ես գիտության կրոնի փիլիսոփայության առաջարկությունը ինչու եմ անում, որովհետև երեք ոլորտներ կարևոր են, օրինակ Ալբերտ Էյնշտեյնը եւ ոչ միայն նա, խոշոր ուրիշ գիտնականներ իր խոսքն եմ ուղղակի հիշեցնում։ Ասել է, այս նյութապաշտական դարում լուրջ գիտնականներ կարող են լինել խորապես համոզված կրոնավոր մարդիկ։ Այսօր գիտենք սովետական շրջանի նյութապաշտական աթեիստական այդ շրջանի դոկտոր պրոֆեսորներն ակադեմիկոսները շարունակում են դասախոսել եւ իրենց նման նյութապաշտ աթեիստ կադրեր պատրաստել։ Եթե կրթական համակարգը ես համարում եմ երկրի ամենակարևոր ոլորտը, որը պիտի մասնագետներ սպասարկի մնացած բոլոր ոլորտներին, ապա այդ կրթական համակարգը պիտի լուրջ գիտնականներով զբաղվեն։ Այդ ոլորտի մասնագետները պիտի եւ գիտության ոլորտը ես նշեցի, փաստորեն այդ Էյնշտեյնի խոսքը դրանից բացի կարող են բազմաթիվ ակադեմիկոսների, խոշոր գիտնականների կարծիքներ հայտնել, որ գիտությունը չի կարող զարգանալ առանց կրոնի եւ փիլիսոփայության հետ համատեղ գործունեության։ Հիմա այդ դեպքում հարց է ծագում, իսկ փիլիսոփայությունն ինչ վիճակում է։ Մարքսիզմ-լենինիզմից հրաժարված հասարակության մեջ մենք փիլիսոփայություն չենք որդեգրել, դա պաշտոնապես հայտարարված է փիլիսոփայության ինստիտուտի տնօրենի կողմից նախկին եւ ընդհանրապես տարբեր ոլորտների մասնագետների կողմից։ Հիմա այս ամփոփելով փիլիսոփայության ոլորտի այսպես ասած կարծիքների բանը Նժդեի խոսքով Նժդեհն ասել է. «Այս սերունդը չնչին բացառությամբ չունի կյանքի հստակ փիլիսոփայություն եւ փիլիսոփայական կուր աշխարհայեցողություն, որի պատճառով մեր հոգեվոր կյանքը շարունակում է մնալ քաոսային։ Այ հիմա այդ քաոսային վիճակն է փիլիսոփայության բացակայության պատճառով։ Հիմա եթե այսպիսի մի վիճակում հաշվի առնենք այսօր գրականագետներ, գրողներ, գրականության ոլորտի կարգավորման, եթե իրանք իրենց չափանիշներն են առաջարկում, իրենց մեթոդներն են առաջարկում, բարի լինեն մի հատ հարգեն նախ եւ առաջ մեր նախորդ այդ ողորմածիկ Էդվարդ Ջերբաշյանը, մեր այս 20-րդ դարի խոշոր գիտնականներից մեկն է, որին ես համարում եմ եւ որպես լուրջ գիտնական եւ նաեւ ազնիվ մարդ բարձր որակի, որ ազնվորեն խոստովանել է թերություններ, որ ունեցել են սովետական շրջանում։ Եվ նա նաև Սերգեյ Սարինյանը ակադեմիկոս հրապարակավ արտահայտվել են 93-4 թվականներին, որ մարքսիզմ-լենինիզմից հրաժարվելուց հետո ուրիշ մեթոդաբանություն, այսինքն փիլիսոփայություն չունենք, գրական ստեղծագործությունները գնահատելու, արժևորելու։ Այս բաների հիման վրա ես այդ ակադեմիկոսներից մեկին հարցրել եմ։ Ասել եմ դուք այսպիսի բանով հանդես եք եկել, նաև նշելով, կոնկրետ ասեմ, Սերգեյ Սարինյանին եմ հարցրել, ասել եմ դուք նաև նշել եք, որ այդ ճգնաժամը միայն մեզ մոտ չի, համաշխարհային մակարդակի է։ Բա դուք շարունակում եք դասագրքեր կազմել, տեսեք, դա եղել է 2000 թվականին Սերգեյ Սարինյանի հետ մի գիտաժողովում հանդիպել ենք եւ իրեն հարցրել եմ, ասել եմ դուք շարունակում եք դասագրքեր կազմել, ինչ սկզբունքներով եք ընտրում եւ հեղինակներին եւ հեղինակների գործերը։ Ինչպես կարող եք բացատրել, որ Ղազարոս Աղայանը դպրոցներում 5-րդ դասարանից սկսած բարձր դասարաններում չկա, բայց նրա ժամանակակից Նարդոս, Պռոշյան, Մուրացյան, Ռաֆի Շիրվանզադեն ընդգրկված են։ Այսպես ուսերը բարձրացած ասում է, իսկ դու ինչ ես առաջարկում։ Այսինքն չունեն չափանիշներ, սկզբունքներ հեղինակների ընտրելու եւ հեղինակների գործել։ Այսօրվա քննադատողները նույն վիճակում են։ Բա Էդվարդ Ջերբաշյանը, որ նման բան է ասել, որ
Չունենք սկզբունքներ չափանիշներ։ Նաև մի շատ վառ օրինակով ինքը ցույց է տվել, որ հնարավոր չի առանց դրա լուրջ հարցեր քննարկել գրական աշխարհում։ Տեսեք, ինքը այսպեսի մի բան է գրել. աստվածաշնչային մոտիվները Թումանյանի ստեղծագործության մեջ եւ այդ ստեղծագործության վերաբերյալ ասում նախապես ասենք նաեւ որ քննարկվող հարցը չպետք է նույնացնել Թումանյանը եւ կրոնը, Թումանյանը եւ քրիստոնեությունը կամ նման մեկ այլ թեմայի հետ, թեև դրանք ունեն մերձեցման եւ շփման շատ եզրեր։ Կրոնի քրիստոնեության նկատմամբ Թումանյանի ունեցած վերաբերմունքի խնդիրը մի առանձին աշխարհայացքային բարդ խնդրեմ է, որը ենթադրում է հետազոտության ուրիշ սկզբունքներ եւ չափանիշներ։ Սա հոյակապ մի կարևոր փաստ է, որ Էդվարդ Ջրբաշյանը այսպիսի թեմա քննարկելիս ասում է մենք չունենք չափանիշներ, սկզբունքներ, նոր բաներ են պահանջում։ Այս անկախության տարիներին, որ մենք հրաժարվել ենք մարքսիզմ-լենինիզմից, ուրիշ չափանիշներ դեռ չեն որդեգրել։ Հիմա այս գիտնականները, որ քննադատում են համակարգը, ես էլ եմ քննադատում, ընդունում եմ, որ դա մի խայտառակություն էր, բայց եթե այդ գիտաժողովը կազմակերպվեր, կտեսնենք, որ իրականում երկրում չունենք լուրջ գիտնականներ, չունենք փիլիսոփաներ, չունենք հոգեբաններ, չունենք մանկավարժներ։ Ես կուզեմ կարող եմ նշել, ասենք, 30 տարիների ընթացքում տարբեր նախարարներ ենք ունեցել։ Կրթության, գիտության շփվել եմ, ժամանակին արտահայտվել եմ նաև այդ նախարարների ծրագրերին, որ տեսնում եմ, որ ծրագրեր չեն կարող իրականացնել առանց այդ գիտությունը կրոնի փիլիսոփայության հետ համադրելու։ Այսօր էլ վիճակը այդպես է։ Այսօր այդ խայտառակ վիճակն է։ Հիմա ես մի օրինակ ուղղակի նախարարներից մեկը ակադեմիկոս բանը Էդվարդ Մուշեղի Ղազարյանը, որ եղել է մեր կրթության գիտության նախարարներից մեկը, ժամանակին դեռ մինչև նախարար լինելը մի փիլիսոփայի հետ համահեղինակությամբ մի հոդված են գրել։ Շատ կարևոր եմ համարում այսօրվա էլի այդ իրավիճակը ճիշտ գնահատելու համար։ Նա այդ հոդվածում վերնադիրներ բանը կրթության փիլիսոփայությունը ասում է ընդհանրապես մանկավարժության ոլորտում խոր ճգնաժամ է մեր երկրում, բայց նաև նշում են այդ հոդվածում, որ այդ ճգնաժամը միայն մեզ մոտ չի, համաշխարհային մասշտաբի է։ Եվ մանկավարժության պատմությունը ցույց է տալիս, որ նման իրավիճակներում արմատական փոփոխություններ են պետք։ Այսինքն այն ինչ որ այսօր կատարվում է, այն ժամանակ դեռ գիտակցել են, որ այդպիսի բան է պետք, բայց նաև նշում են, արմատական փոփոխությունները սովորաբար սկսվում են փիլիսոփայության ոլորտից։ Այսինքն էլի հանգում ենք փիլիսոփայության կարևորությանը, փիլիսոփայության ոլորտից պիտի լինի, բայց փիլիսոփայությունը չունենք։ Փիլիսոփայության ինստիտուտի ակադեմիան ունի փիլիսոփայության հոգեբանության ինստիտուտ եւ սոցիոլոգիայի ինստիտուտ։ Եվ այդ փիլիսոփայության ինստիտուտի տնօրենը տարիներ շարունակ գիտաժողովներում ելույթ էր ունենում։ Մարքսիզմ-լենինիզմից հրաժարվելուց հետո ուրիշ մեթոդաբանություն, փիլիսոփայություն չունեն եւ մեր մասնագետները շարունակում են ստեղծագործել առանց այդ հարցին անդրադառնալու։ Այսինքն այդ ոլորտը քաոսային վիճակա, որևէ մեկը այդ ուղղությամբ չի աշխատում։ Հիմա այսօր մեր գիտնականները, եթե պիտի այդ կրոնի փիլիսոփայության, գիտության համադրությամբ այդպես մտածողություն ունեցողները զբաղվեն տարբեր ոլորտներից այն կրթության հենց այդ ընդհանուր ծրագրի բանի վրա, չկան այդպիսի մասնագետներ։ Պարոն Լուլուբաբյան, ես հասկանում եմ, որ իսկապես աղետալից վիճակ է մեր գիտության, կրթության ոլորտում եւ հատկապես կուզենայի, որ դուք անդրադառնայիք դպրոցին, որտեղ այսօր փաստորեն չգիտես ինչու մեր դպրոցներում շատ է իջեցվել ուսուցիչների նշանակությունը, նրանց դերակատարումը եւ սա իհարկե չի կարող աղետալից հետևանքներ չունենալ։ Մանավանդ որ այս վերջին նախարարն էլ չգիտես ինչ որոշումներ է կայացնում եւ պարզապես չգիտեմ, եթե մենք այդպես գնանք առաջ, չեք գտնում որ մեր դպրոցը կարող է լիովին քայքայվել։ Դե դպրոցը հիմա լիովին քայքայված վիճակում է, ուղղակի փորձեր են արվում վերակենդանացնելու։ Փորձեր են արվում, բայց չիմացող մարդիկ փորձեր են արվում։ Օրինակ, եթե պիտի հարց դրվի, եկեղեցու պատմությունը մտնի դպրոց, թե չէ։
Ոնց որ գիրուղուշ գցեն, չիմացող մարդիկ գիրուղուշ գցելով որոշեն մտնի թե չմտնի, որովհետև քննարկող կողմերից ոչ մեկը բանիմաց չի, գիտական այդ հարցին տեղյակ չի։ Քննադատողները նյութապաշտ աթեիստներ են, որ իրենց լուծելու խնդիր չի դա, իրանք չպիտի զբաղվեն, իսկ եկեղեցին էլ որ պաշտպանում է դա, ամբողջ այս 1700 տարվա եկեղեցու պատմությունը կեղծված է, աղավաղված է, որևէ մեկը կարող է արդար ձևով ներկայացնել այդ պատմությունը։ Որևէ եկեղեցական կարող է արցնորեն խոստովանի, որ 1700 տարի մեր ազգի բոլոր մեծերը խորենացուց սկսած խորենացի Ղազար Փարպեցի, Դավիթ Հանաղ, Նարեկացի, Շիրակացի, մինչև կոմիտասները եկեղեցու կողմից քննադատվել է, հալածվել է։ Այդ ով է ներկայացնելու այդ ճշմարտությունը դպրոցում, արդյոք կանեն նման բան, հաստատ չեն անի։ Հիմա դպրոցի ուսուցիչը, այստեղ էլի կապվում է այդ նյութապաշտական աթեիստական աշխարհայացքի հետ, քանի որ սովետական շրջանում մերժվել է կրոնը, ասել է դա օպիում է ժողովրդի համար, ընդհանրապես Աստված չկա, հոգի չկա, բան ամեն ինչ մերժվել է, մեր ամբողջ միջնադարի փիլիսոփայությունը եղել է հիմնված այն Քրիստոսի ասած կատարյալ եղեք ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Նաև Դավիթ անհախտը Պլատոնից, Պյութագորասից վերցրած այդ փիլիսոփայության հիման վրա իր սահմանումները որ ստեղծել է, նաև այնտեղ ինքն է ասում, որ փիլիսոփայությունը Աստծո նմանվելու ձգտումն է մարդու կարողության սահմաններում։ Այսինքն այդ Աստծո նմանվելու ձգտումը եղել է մինչև սովետական այդ հեղափոխությունը, սովետականացումը, մեր Թումանյանի Վերնատան, մեր ամբողջ այդ միջնադարի մեծ մտավորականների, փիլիսոփաների կյանքի գործունեության գլխավոր նպատակը։ Այդ նպատակից կտրվել է մեր հասարակությունը։ Հիմա եթե այսօր պիտի ասենք, մտածենք, աշակերտ ուսուցիչ հարաբերությունում, այդ ծրագրերում աշակերտա սովորողի բաներով որոշվելու, նա պիտի որոշի, թե ինչեր քննարկեն, ինչ բան անեն, դպրոցի ուսուցիչը անտեսված։ Այն դեպքում, երբ որ մենք ուսուցիչ հասկացությունը պիտի ուղղակի հենց այդ կրոնի ոլորտից էլ բերենք։ Կրոնի ուսուցիչը, որ եկել է Քրիստոսն է, Բուդդան է, մյուս ուսուցիչներն են, որոնք մեր մեծերի համար եղել են մարդկության մեծ ուսուցիչներ, այդ ուսուցիչներից սովորել են տարբեր ժողովուրդների երկրների այն խոշոր գիտնականները, այն խոշոր մտավորականները, ինչպիսին ասենք մեզ մոտ Թումանյանն է, Աղայանն է, Նժդեհն է, նրանք այդ վերևից ստացած գիտելիքները իրենց միջով անց են կացրել, մշակել են ժողովրդի համար մատչելի ձևով տրվել եւ իրենց տրվածներն է, որ պիտի դառնա արդեն դպրոցի դասագրքեր, ծրագրեր եւ դպրոցի ծրագրերը արդեն ուսուցիչը, տեսեք, վերևից եկող մարդկության ուսուցիչը, ժողովրդի մեծերը, այդ մտքի ոգու հոյակապ սյուները, ինչպես Թումանյանն է նութագրում, դրանց մշակածը պիտի արդեն գիտնականներ, մտավորականներ զբաղվեն, ստեղծեն դասագրքեր, որոնք պիտի այդ դպրոցում դասավանդվի։ Եվ այսօրվա դրությամբ, թե այդ նոր դասագրքեր ստեղծելու իրոք խնդիր կա, որ այսօրվա գիտնականները ի վիճակի չեն, եւ թե նոր ուսուցիչներին վերապատրաստելու խնդիր կա, որ ով պիտի անի։ Պարզ է։ Գիտեք, մենք հիմա բառացիորեն 10-12 վայրկյան գովազդային հոլովակ ենք դիտում ու շարունակենք։ Խնդրեմ։ Իտալական Candy ընկերության Mix Power համակարգի շնորհիվ հնարավոր է իրականացնել միաժամանակ սպիտակեղենի եւ գունավոր գործվածքների իդեալական լվացք ընդամենը 20 աստիճան ջրում։ Իտալական Candy ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք հրապարակախոս հասարակական գործիչ Հրայր Ուլուբաբյանին։ Պարոն Ուլուբաբյան, իհարկե դպրոցի թեման շատ կարևոր է, բայց ձեր ելույթից ես հասկացա, որ դեռ չունենք դպրոցական նոր ծրագիրը, նոր սերնդը դաստիարակող ուսուցիչների չկա բանակը եւ փաստորեն մոտեցումները հին չափանիշներով են արում, ավելին այսօր ուսուցչի դերը էլ ավելի է, այսպես ասած, իշեցվել եւ չես հասկանում, թե այսպես ուր կարող են գնալ։ Մենք կործանման ճանապարհին ենք, հարգելի Համլետ։ Կործանման ճանապարհին ենք, եթե ուշքի չգանք, եթե մեր վարչապետը ուշքի չգա եւ չհամախմբի մարդկանց, որոնք գիտակ են եւ բանիմաց են այս ոլորտներում, իրատեսեն, իսկ իրատես լինելը նշանակում է այդ մատերիալիստական աշխարհայացքից մի քիչ վեր։ Այսինքն Թումանյանի, Նժդեհի բանի պես լինեն ավելին իմացող։ Մեր մեծերը 20-րդ դարի սկզբին ասել են աշխարհը փոխվում է։ Աշխարհում տեղի ունենում այնպիսի process-ներ, որ այս տեսանելի եւ անտեսանելի աշխարհները միանում են։
Այս նոր աշխարհ կոչվածը, որ բանի համար անորոշ է, ասենք վարչապետը բազմիցս արտահայտվել է, ասում ես կորոնավիրուսից հետո բանը աշխարհը փոխվելու է արմատապես, այն հին աշխարհը կործանվում է, նորն էլ թե ինչ է լինելու, ոչ ոք չգիտի, լրիվ անորոշություն է, բայց մի բան գոնե ասում եմ մեզ հայտնի է, որ մարդը ինչպես կերել է այս կորոնավիրուսից հետ առաջ, մի հիմա էլ ուտում է, հետո էլ պիտի ուտի, ուրեմն մենք պիտի ապահովենք այդ սնունդը, որ պիտի մարդը սնվի, ասենք գյուղատնտեսությունը պիտի ֆինանսավորենք, բայց մարդը ըստ էության ոգի, հոգի եւ մարմին է, նա ոգու եւ հոգու սննդի կարիք ունի։ Դեռ 20-րդ դարի սկզբին 1903 թվականին Ավետիք Իսահակյանը, այդ վերնատան անդամներից մեկը, բանաստեղծություն է գրել ոգու սով, ասել է ես գիտեմ մի օր ես ձեզ ասում եմ կգա ոգու սով, տողերից մեկը ձեր նյութի հանդեպ կգա ոգու սով, այսինքն այս նյութապաշտական աշխարհի դիմաց նյութապաշտության դեմ էր կռիվը, եւ այդ նոր աշխարհում այդ ոգու սովը պիտի ապահովեք, ով պիտի ապահովի։ Եթե այս տեսեք փիլիսոփայությունը այնքան կարևոր էր, որ սովետական շրջանում էլ մեր անկախության տարիներին էլ բաներ այդ գիտության ճանապարհը ընտրած մարդիկ անպայման դիսերտացիայի պաշտպանությունից առաջ մինիմումներ էին հանձնում, որոնցից մեկն էլ փիլիսոփայության քննությունն էր։ 2 տարի առաջ փիլիսոփայությունը 2-3 տարի առաջ փիլիսոփայությունը կրճատվեց։ Լրիվ բանը ավելորդ համարեցին։ Այս անկախության տարիներին կամաց գալիս էր, որ մի պահ եղավ, որ ասում է փիլիսոփայությունը ոնց որ մեռածա թաղած չի, այս 2-3 տարի առաջ էլ թաղեցին։ Հիմա եթե փիլիսոփայությունը չկա, բայց փիլիսոփայության կարևորության էլի մի նժդեհյան մի միտք էլ արտահայտեմ, որ շատ կարևոր է, բոլորը խոսում են արժե համակարգի մասին, ազգային արժե համակարգ, բան պիտի ունենանք, առանց դրա ո՞նց կարելի է արևմուտքից, Ռուսաստանից, տարբեր տեղից արժեքները, ինչ որ բաներ ա բերում, ասում են մեր արժե համակարգին հարից չի կամ չի համապատասխանում, ինչ որ ձև պիտի, բայց այդ արժե համակարգը ով ա մշակել։ Ունենք թե պիտի նոր ստեղծենք։ Եթե պիտի ստեղծենք, ով պիտի ստեղծի ինչ չափանիշներով, սկզբունքներով, որևէ մեկ այդ հարցին չի պատասխանում։ Բայց ես ասում եմ, Նժդեհը տվել է մի շատ կարևոր միտք, գաղափար, որը հետ արժե համակարգ ստեղծելու չափանիշն է։ Ասում է, մեր ճշմարիտ մտավորականները, բանասերը, լեզվագետը, պատմաբանը, հնագետը անցյալից արժեքներ պիտի բերեն ու թվարկումը մեր էպոսից, առասպելներից, բանավեճությունից արժեքներ պիտի բերեն, արդիական փիլիսոփայության լույսի տակ դնեն։ Այսինքն բոլոր արժեքները, ինչ որ մենք ունեցել ենք ազգի պատմության ընթացքում, թե հետհանոսական շրջանի, թե քրիստոնեական, թե հետքրիստոնեական, սովետական շրջանի, այդ բոլոր արժեքների մեջ էլ այդ բոլոր շրջանների արժեքների մեջ էլ կային արժեքներ, որոնք հնացած են, պիտի դնես մի կողմ, բայց կան արժեքներ, որ միշտ էլ արդիական են, պիտի փոխանցվեն հաջորդ սերնդին։ Այդ արդիական փիլիսոփայությունն է, որի լույսի տակ դնելով, ասենք լյուստրացիայի ենթարկելով, պիտի որոշենք այդ հնացածն ու նորը, որ պիտի փոխանցվի հաջորդ սերնդին։ Այդ փիլիսոփայությունը չունենալու պատճառով, այսօր դատարկաբանությունն է դառնում այդ արժե համակարգի մասին խոսելը, եթե չեն կարող հիմնավորել, այդ ինչ բան է։ Հիմա այսօրվա դրությամբ ոչ գաղափարախոսություն կա երկրում, փիլիսոփայորեն գիտականորեն հիմնավորված, որտեղ ոչ լուրջ գիտություն ունենք, ոչ լուրջ փիլիսոփայություն։ Եվ ոչ էլ արժե համակարգ ունենք։ Մի խայտառակ վիճակ է, որ ես համոզված եմ, որ վարչապետը, որ ասում է, ես այս բաների այս ընթացքում այս օգոստոս ամսին գոնե այդ կրթության բանը չափանիշները, ծրագրերը քննարկել, տեսել եմ, ուսումնասիրել եմ, եւ այդ քննադատողների կարծիքներին են բոլորին ծանոթ։ Եվ վարչապետի կարծիքը, որ կառավարությունում դրված է, պիտի քննարկեն, պիտի վերջին ինչ որ դա ռազմավարական մեր տեսլական ինչ որ բան է, եւ նաեւ ազգային անվտանգության խնդիր է։ Բայց խայտառակ վիճակում է այդ խնդիրը։ Իսկ դուք չեք փորձել, ներողություն, չեք փորձել հանդիպել վարչապետին, ես ամեն ասել, որտեղ իրոք շատ սարսափելի իրավիճակ է։ Հարգելի Համլետ, ես ձեր եթերից եմ բազմիցս նշել, ուրի նոյան տապանում էլ, իմ բազմաթիվ, ասենք, բաներում, կարծիք, Facebook-ում իմ հոդվածներով, իմ նյութերով տպագրած, Facebook-ում հրապարակած բաներով, որ երկրի աղետալի վիճակում է, վարչապետը, որ հեղափոխություն է կատարել, ես դրա մասին ասել եմ, թե իր հեղափոխությունից առաջ, եւ թե դրանից մի 10 տարի առաջ էլ միտք եմ արտահայտել մեկ ուրիշի հետ զրուցելիս։ Եվ ասել եմ, ինքը կգա իշխանության։
Սերժ Սարգսյանին կփոխարինի Նիկոլ Փաշինյանը, բայց քանի որ նա չունի փիլիսոփայորեն գիտականորեն հիմնավորված գաղափարախոսություն եւ արժե համակարգ, իսկ երկրում որևէ մեկն էլ չկա, որ այդ հարցում իրեն օգնի, գիտությունը, կրոնը, փիլիսոփայությունը, ինչպես ներկայացրի արդեն այդ խայտառակ վիճակում է, նա փակուղի է մտնելու, իշխանափոխությունից հետո փակուղի է մտնելու։ Բազմիցս ասել եմ, եւ իմ հրապարակումներում այդ մասին գրված է, Նիկոլ Փաշինյանի այդ թավշյա հեղափոխությունը պիտի զարգացում ունենա, կուլտուրական հեղափոխության վերածվի։ Կուլտուրան պիտի մտնի կյանքի բոլոր ոլորտներ։ Այդ բարձր կուլտուրայի երկրի գաղափարը հեսա 20-25 տարի է, ես հրապարակավ հանդես եմ գալիս, թե հոդվածներ ունեմ, թե հարցազրույցներ ինձ հետ տպագրված եւ ավելորդ է այն որոշ մտավորականների այն կարծիքը, թե այս 30 տարվա ընթացքում որևէ մեկը հարց չի բարձրացել, բա ինչ երկրում ենք ուզում ապրել։ Ես 30 տարի է որոշել եմ եւ իմ հրապարակած նյութերում հետ եմ գրում։ Բարձր կուլտուրայի երկիր, որտեղ նշեմ 5 նպատակներ, որ առանց այդ բաների այդ նպատակների իրականացման, իսկ այդ նպատակներն էլ ես ընտրել եմ մեր ազգի մեծերի խրատներով ու խորհուրդներով իդեալ չափանիշներով, իդեալական, որից ավելի բարձր բան չի կարող լինել։ Ուրեմն կյանքի նպատակը իմաստը որն է, մարդու համար այդ դպրոցի դասագրքերը որ պիտի կազմեն, ոչ թե այնտեղ պիտի ժամանակագրության առումով ընտրեն հեղինակների կամ ասենք ինչ որ սերա ժանրային ինչ որ բաներով ընտրեն, այլ բովանդակային առումով պիտի դասագրքերը կազմվեն։ Բովանդակությունը ինչպեսին պիտի լինի, դա պիտի բխի երկրի, ինչ երկիր ենք ուզում ունենալ։ Այդ երկրում ինչպեսի քաղաքացի ենք ուզում ունենալ։ Քաղաքացու կյանքի նպատակը իմաստը որն է, իմ այդ փիլիսոփայությամբ, իմ այդ ծրագրերով կյանքի նպատակը բխում է հենց այդ Քրիստոսի ասած կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Թումանյանը իր վերնատնով Նժդեհի հետ որոշել են, որ կյանքի իմաստը նպատակը հենց այդ միշտ դեպի վերն է, դեպի Աստված կատարյալը, որ մերժված էր սովետական շրջանում, բայց պետք է մենք սկսենք վերականգնել այդ բաները, այդ արժեքները, այդ այն արժեքներն են, որ երբեք չեն հնանում, պետք է համարենք շատ արդիական եւ հավերժական։ Ուրեմն երկրորդ չափանիշը այդ բանի ծրագրի մեջ իմ գաղափարախոսության մեջ երկրորդ նպատակ իդեալը մարդկային փոխհարաբերությունների իդեալը որն է, բարձրագույնը որն է, որին պիտի ձգտենք, որ պիտի այս հասարակությունը ունենա։ Դա մարդկային հարաբերությունների գերագույն բանը եղբայրության գաղափարը, որ մեր մեծերը տվել են, դրան պիտի ձգտենք։ Երրորդը էս այն որ այսօրվա բնությունը ավերվում է, երրորդ նպատակ իդեալը բնության հետ ներդաշնակ համագործակցություն, որը հնարավոր է այդ բարձրագույն տիեզերական օրենքների իմացության միջոցով, որ չունեն, պատկերացում չունեն այդ բաներից։ Եվ դրա համար կարող է աչուձախ ամեն րոպե ինչ որ ավերածություններ մտցնեն այստեղ այնտեղ, այդ հանքերը ավերելով։ Եվ այսօրվա դրությամբ եթե գիտակցես գաղափարախոսությունն ունենա այս նպատակները, հաստատ կմերժի այդ բանի համուրսարի եւ մյուս այդ հանքերը բանը, որ ավերում են երկիրը տանում են կործանման։ Հաջորդ նպատակը իդեալը, որ ես պատկերացնում եմ այդ բաներով, այդ իմ ծրագրով, ուրեմն այդ ժողովուրդների հարաբերությունները ինչպեսին պիտի լինի։ Այստեղ ու ապարտադիր է, կարևոր է, որ նշեմ, ասենք, Նժդեհի առաջարկությունը։ Ասում է հեռատես ժողովրդի քաղաքականությունն իր համար ընտրում է մի առաջնորդող նպատակ, եւ այդ նպատակին համապատասխան ընտրում եւ թե իր պոտենցիալ թշնամիներին եւ պոտենցիալ զինակիցներին։ Զինակիցների հետ համագործակցելով պայքարում ներքին եւ արտաքին թշնամիների հետ։ Բայց այսօր ինչ է կատարվում մեր երկրում։ Մեր ղեկավարությունը այս 30 տարիների ընթացքում ինչ ա արել։ Մենք ունենք արտաքին թշնամիներ, շատ չմանրանամ այդ հարցում, ունենք արտաքին թշնամիներ Թուրքն ու Ադրբեջանը, եթե մենք այս Նժդեհյան խրատով խորհրդով ղեկավարվենք, նա մեր թշնամին է։ Ուրիշների հետ պիտի զինակիցներով նրանց դեմ պայքարենք։ Բայց մենք մտնում ենք կառույցներ, ԱՊՀ-ը, Եվրոասիական միությունը, բանա, որտեղ մտնում են այն մեր թշնամիները, որոնց հետ պիտի մենք համագործակցենք եւ ծրագրեր էին մշակում, չէ՞, կրթության ծրագրերը համատեղ հայ եւ թուրք գիտնականներով, չգիտեմ, հետազոտողներով։ Աբսուրդ է, աբսուրդ։ Դա անհեթեթություն, իսկապես անհեթեթություն է։ Թուրքը պիտի մեր հետ համատեղ ծրագիր մշակի մեր կրթության, մեր նոր սերունդ դաստիարակելու հարցում, երբ որ այս 100 ավելի քան 100 տարվա ցեղասպանության հարցում ոչ խոստովանում են, ոչ բան։ Իրենց երկրի ղեկավարությունը, իրենց երկրի ղեկավարության գաղափարախոսությունը հայակործան ծրագիրն է, պանթուրանիզմի։ Թուրանով ուզում են մեզ ոչնչացնեն։ Հիմա մենք պիտի նրանք նստենք այդ Թուրանը, այդ իրականացնող ավազակների հետ համագործակցենք մեր կրթական համակարգում նոր սերունդ դաստիարակենք։
Սա մի անհեթեթություն է, սա եթե ոչ դավաճանություն, ապա բացահայտ անճարություն, որ այդ ոլորտը կղեկավարող մարդիկ պիտի ուղղակի հրաժարական տան հենց այս պահից սկսած։ Գիտեք, որքան էլ անհեթեթ կարող է թվալ, բայց մեր ազգային արժեքների դեմ պայքարողներից մեկն էլ, ինչպես նշում են մեր մտավորականներից, գիտնականներից շատերը, այսօրվա նախարարն է, գիտության, կրթության, մշակույթի, սպորտի, որի կայացրած որոշումները բերել են նրան, որ շատ արդեն անձինք, նույնիսկ կառույցներ պահանջում են նրա հրաժարականը, որքանով է դա արդարացի։ Դե հրաժարական պահանջելը արդարացի է, բայց հիմա ես այլ հարց կտամ։ Հա լավ, ում եք դնելու այնտեղ։ Ին հրաժարական տվեցինք, նրան հանեցինք։ Ես չեմ ասում նա անփոխարինելի է, այդպես բան չեմ ասելու։ Եթե վարչապետի հարցում կարող եմ ասեմ, այն իմաստով, որ այսօրվա դրությամբ երկրի ասենք մեր ժողովրդի այս ներկա վիճակում նրա հեղինակությունը ունեցող ուրիշ մեկը չկա։ Միայն այդ նկատի ունենալով, որ այսօր որևէ մեկը չի կարող նրան փոխարինել։ Բայց նա էլ փակուղի է մտել եւ այդ վիճակից դուրս գալու համար մեր համագործակցությունը արդեն թթվածնի օդի պես անհրաժեշտ մի բան է դառնում։ Նա չի կարող այդ գիտնականների, այդ անճար գիտնականների, որոնք իսկապես նյութապաշտ աթեիստներ են եւ Թումանյանի Նժդեի այդ աշխարհայացքը չունեն, որ պատկերացնեն իրականությունը բանի մաս չեն, այս աշխարհի փոփոխության գործընթացին ծանոթ չեն։ Աշխարհը փոխվում է, նոր աշխարհ է մեր արչեվում, որի մասին վարչապետն ասում է ոչ ոք չգիտի, ես պիտի ասեմ, ես գիտեմ, 30 տարի առաջ արդեն սկսել եմ այդ դեպի նոր աշխարհը հոդվածներով հանդես գալ, նոր աշխարհի պահանջները, պայմանները, էներգետիկ փոփոխություններ են տեղի ունենում։ Մարդու նոր տեսակ է ձևավորվում։ Մարդու նոր տեսակ, որը պիտի օժտված լինի այնպիսի հատկություններով, որոնց սկիզբը կարելի ասել դրել են Թումանյան աղայանը բանը։ Թումանյան ասում է, ես պայծառատեսությամբ կարող եմ իմանալ այս կամ այն հարցի պատասխանը։ Այսինքն Թումանյանն էլ, Աղայանն էլ, Նժդեհն էլ պայծառատեսներ են եղել, տելեպատ են եղել։ Այս հատկությունները առանց հաշվի առնելու։ Դուք այսօր ես նաև հոդված եմ գրել գրականագիտության լուրջ թեմա, Թումանյանագիտության երրորդ փուլի եւ նրա խնդիրները։ Այդտեղ ես գրել եմ, որ այսօրվա գրականագիտությունը, ընդհանրապես Թումանյանագիտությունն ու գրականագիտությունը ճգնաժամի պայմաններում են, նյութապաշտական, աթեիստական եւ կոնկրետ թեմաներ են առաջարկել, որոնց իրականացման կյանք մտցնելու դեպքում գրականությունը կարող է հաղթահարել այդ ճգնաժամը։ Մինչև հիմա հաշվի չի առնվել ոչ գրականության ինստիտուտում, ոչ գրողների միջոցով, բայց Թումանյանը մեր այն մեծն է, որին մեծ են համարել 20-րդ դարի բոլոր մեր գրականության մշակույթի գործիչները։ Ուրեմն եթե այս 20-րդ դարի փիլիսոփայությունը մանկավար այդ գաղափարախոսությունը օտար ենք համարում դնենք մի կողմ, ես առաջարկել եմ, գիտաժողովները եմ առաջարկել 2000 թվականին։ Այո, ինչպես ասում են, ասողին լսող է պետք, բայց ցավոք նույնիսկ ձեր նման մտավորականը այսօր չգիտես ինչու անտեսվել է եւ ես այն կարևոր գիտաժողովներում, որտեղ քննարկվում են արդիական այս բոլոր հարցերը, չգիտես ինչու ես ձեզ չեմ տեսնում, ավելի ճիշտ չգիտես ինչու մեր իշխանության ավելի բարձրաստիճան ներկայացուցիչները չեն փորձում օգտվել ձեր բոլոր տեսակի, ասենք, հնարավորություններից այդ ոլորտի հետ կապված։ Դե ուղղակի նկատել եմ մի բան, որ ես ղեկավարում եմ մի սկզբունքով, որը իրենց համար շատ ոնց որ ասած վանող է։ Իմ կյանքի սկզբունք եմ դարձրել Նժդեի ասած մի խոսք. Հայաստան եւ ճշմարտություն։ Ահա իմ աստվածությունները։ Հայրենասեր չես, եթե կյանքդ տրված չէ իսպաս սրանց, որոնցից մեկին, այսինքն Հայաստանին, կարելի է ծառայել միայն մյուսի միջոցով։ Ուրեմն կամ այդ ճշմարտությունը իրանք չգիտեն, կամ էլ ուղղակի խուսափում են, վախենում են, որովհետև այդ կեղծիքով են ղեկավարվել եւ շարունակում ղեկավարվել։ Եվ այդ կեղծիքից բանը որ վարչապետը կառավարության նիստերից մեկում ասում է, «Մինչև երբ պիտի այս կեղծիքի մեջ ապրենք»։ Պիտի շարունակեք այդ կեղծիքի մեջ ապրել այնքան ժամանակ, քանի դեռ անտեսում եք իմ առաջարկած այդ փիլիսոփայությունը, այդ գաղափարախոսությունը, որով ղեկավարում եմ 40 տարի եւ որի մասին ասել եմ նաեւ ակադեմիայի կազմակերպած միջազգային գիտաժողովի վերջում արդյունքում։ Ասել եմ գիտաժողով այդ գիտական մակարդակով որոշել են, որ 20-րդ դարի
փիլիսոփայությունը եղել է մի ճղճի մտածողության ոլորտ եւ հույս ունեն ասում եմ տեսես 21-րդ դարի մտածողությունը փիլիսոփայությունը սրանից լավ կլինի թե վատ այսինքն 20-րդ դարի այդ ճղճի մտածողությունից դուրս գալու համար հույս էին պահում որ մի Spinoza դուրս կգա կամ մի Դեկարտ դուրս կգա իրենց հանի այդ ճղճի մտածողության ոլորտից ես էլ արտահայտվել եմ ազատություն ռադիոկայանի թղթակից եմ մոտեցել էր հարցրել ես սկզբից ասացի ես մասնագետ չեմ մասնագետներին հարցեք ասում եմ ես ձեզ ճանաչում եմ ուզում եմ ձեր կարծիքն էլ ձայնագրեմ ասացի դե իմ կարծիքը իր մասնագետների խոսքով ասեմ ճգնաժամ է եւ այդ ճգնաժամից իրանք ելք չեն տեսնում եւ այդ վիճակից ելք կարող է լինել Եվ չի կարող լինել այդ վիճակից ելք, քանի դեռ իրենք անտեսում են թեոսոֆիայի եւ ագնի յոգայի փիլիսոփայությունը, որը ես հիմա կասեմ 40 տարի է ուսումնասիրում եմ, եւ սա է այս վիճակից ելք առաջարկող այն տեսությունը, որ կյանքի բոլոր ոլորտները կարող է կարգավորվել, եթե դրանով ղեկավարվենք։ Եղավ շնորհակալություն, ցավոք մեր ժամանակը սպառվել է, բայց ես կարծում եմ առաջիկայում մենք պիտի նոր քննարկումներ անենք, շարունակենք եւ ցանկալի կլներ, որ մեր տաղավարում ձեզ հետ գային նաեւ այլ մտավորականներ, մարդիկ, որոնք գուցե այլ, ինչպես ասում են, տեսակետ ունեն, բայց ամենակարևորը այդ քննարկումների, այդ դիսկուսների, ինչու՞ չէ նաեւ բանավեճերի ընթացքում փորձենք ջրի երես անել միակ ճշմարիտ տարբերակը։ Դե ես կարծում եմ, որ այսօրվա դրությամբ այդ խնդրի մեր երկրում ստեղծված վիճակի առայժմ հիմնական պատասխանատուն վարչապետն է եւ վարչապետի ձեռքին է թե այս վիճակից ինչպես պիտի դուրս գանք եւ վարչապետը այս ասածներս եթե հաշվի առավ կարողանանք դուրս գանք եթե չէ վաղը մյուս օրը իրեն էլ խայտարակ ձևով հրաժարական են պահանջելու ինչպես նախորդին են հանել եւ ինչպես հիմա ասում եք ես չեմ հանդիպել բանում չեմ հասցրել նայել որ նախարարին են պահանջում հրաժարական վաղը նախաձեռնող Խմբի անդամները պարզապես Ես պատրաստ եմ ելին մեր վարչապետի հետ համագործակցելու օգնելու մի հանդիպումը հերիք է կես ժամվա հանդիպում, եթե ժամանակ գտնի, այդ կես ժամում ես կհամոզեմ իրեն, որ մեր հանդիպումները պարբերաբար պիտի լինի, ահագին ասելիք կա, ահագին դիտելիք կա, որ պիտի փոխանցեմ եւ եթե իմ խորին համոզմամբ Եթե այս իմ գաղափարախոսությունը, որ ներկայացնում եմ, այս գաղափարախոսությունը եթե ընդունելի լինի երկրում իր գլխավորությամբ Հայաստանը կդառնա աշխարհում այս խառնաշփոթ վիճակում փարոս աշխարհի ժողովուրդների համար Հայաստանը կդառնա փարոս եւ այս երկիրը մեր երկիրը Հայաստանը Արցախի հետ միասին հայտարարենք որ դարձնում ենք բարձր կուլտուրայի երկիր Եվ շնորհակալություն սիրելի բարեկամներ մենք այսօր մեր տաղավարում հյուրընկալել էինք հրապարակախոս մեր լավագույն մտավորականներից մեկին Հրայր Ուլուղբաբյանին եկեք ինչպես ասում են մենք էլ նրապես լինենք լավատես եւ հավատանք որ Հայաստանը իսկապես կարող է հասնել այն բարձունքներին ինչի մասին քիչ առաջ պարոն Ուլուղբաբյանը նշեց այսօր այսքանը ցտեսություն 2017 թվականին Samsung ընկերությունը ներկայացնում է իր նախադեպը ունեցող քվանտային կետերի հիման վրա ստեղծված առաջին QLED հեռուստացույցը Կորեական Samsung ապրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540